ծախսերի մասով մինչև հիմա պատիժ չի եղել լրացուցիչ գործընկերացումների, բայց մայիսի ընտրություններից առաջ ավելի քան 60 միլիոն դրամ հատկացվեց պանդուխտային ֆոնդից, կառավարությունը հատկացրեց առողջապահության նախարարությանը, բայց այն ինչի համար է։ Չի հատկացրել 60 միլիոն դրամ առողջապահության նախարարությանը։ Մայիսի 21-ի կառավարության նիստում։ Թիվը սխալ եք ասում, չի եղել 60 միլիոն դրամ հատկացում։ Մի հատ կարող ենք ճշտել։ Պահուստային ֆոնդից առողջապահության նախարարությանը 60 միլիոն դրամ չի հատկացվել։ Ավելի քիչ է հատկացվել։ Թե մայիս ամսին, թե դրանից առաջ էլ եղել են պետական պատվերով հավելումներ, եւ այս վերջի կառավարության որոշումով էլ հենց ապահովագրական հիմնադրամին ուղղվել են 7.1 միլիարդ դրամի չափով հավելյալ գումարներ, ինչպես ասեցի, ավել շահառուների թվաքանակի հաշվարկով։ Ոչ թե որ ծախսերն են մեր սահմանվածից ավել եղել եւ կարիք է եղել հավելյալ գումարներ տալ, այլ օրենքով սահմանված ապահովագրված անձանց թիվը աճել է պետության կողմից սուբսիդավորվող խմբի եւ պետությունը իր պարտավորությունը իրականացրել է։ Եվ երկրորդ հարցը, այս հարցին դուք կառավարության նիստին հաջորդած չպաշտպանություն արձագանքել եք, բայց ոչ այնքան հստակ, եւ քանի որ պարոն Բաբյանն այստեղ նստած է, ուզում պարզություն մտնի։ Ընտրություններից հետո շատ ահազանգերն են կրթական համակարգում եւ նաեւ առողջապահության ազատումների հետ կապված, որոնք կապված են այսինքն քաղաքական պատճառներով, եւ այս կենտրոնի փոխտնօրենը ահազանգում է, որ իր ձեր ցուցումով է ինքը աշխատանքից ազատվել։ Համենայն դեպս պարոն Բաղրյանը նրան ասել է, որ իրեն ասել են, որ ազատ է։ Խոսքը 30 տարվա փոխտնօրենի մասին է, որը մինչև այդ իր պնդմամբ որևէ նկատողություն եւ վերապահում իր աշխատանքի հետ կապված չի եղել։ Ուղղակի այստեղ ուզում հասկանալ, թե ով ճիշտ չի խոսում։ Դուք ցուցում տվել եք, թե ոչ։ Պարոն Բաղրյանը ում է նկատել։ Կներեք, բայց ես մի րոպե, ներողություն եմ, սա իմ ասուլիսն է, ես կխնդրեմ այստեղ հակադարձ հարցաքննության չվերածել։ Եթե պարոն մի րոպե, եթե պարոն Բաղրյանին հարց կունենաք, ձեր իրավունքների շրջանակներում հարցում կուղարկեք պարոն Բաղրյանին, կպատասխանի պարոն Բաղրյանը։ Այս պահին ինձ հարցը խնդրեմ ուղղեք։ Դուք ցուցում տվել եք պարոն Բաղրյանին աշխատանքից հեռացնել Լիլիթ Ղազարյանին, Էդգար Ղազարյանի քրոջ։ Ուրեմն արդեն 2 տարի է Դեղերի փորձագիտական կենտրոնը, մինչ այդ հանդիսանալով փակ բաժնետիրական ընկերություն, ուներ լրիվ այլ կառուցակարգ, կազմված էր երկու առանձին հատվածներից, լաբորատոր առանձին ստորաբաժանում եւ այլն, եւ այլն։ Մենք այս ընթացքում շատ երկար կառուցվածքային փոփոխություններով ենք անցել։ Դեղերի փորձագիտական կենտրոնը ՓԲ-ից վերածվել է ՊՈԱԿ-ի, փոխվել է ամբողջ հաստիքացուցակն ու կառուցվածքը, սրա հիման վրա ազատվել են աշխատանքից մի շարք աշխատակիցներ, եւ այս աշխատանքները կառուցվածքի փոփոխության, հաստիքների վերանայման եւ ընդհանուր առմամբ մեր կենտրոնում նոր կադրային քաղաքականություն վարելու շարունակական է, սկսվել է 2 տարի առաջ եւ շարունակվելու է հաջորդիվ։ Տիկին Ղազարյանը այլ կարծիք ունի իր աշխատանքային իրավունքների մասում, մենք ապրում ենք իրավական պետությունում, կարող է գնալ դատարան, մենք էլ կվիճարկենք հակառակը։ Հաջորդիվ, ինչպես նախկինները ասացին, նախորդ Բա հենց ես դա եմ ասում, մենք ապրում ենք իրավական պետության մեջ եւ շատ իհարկե կարող է ձեզ համար զարմացնում է, որ նաեւ պետությունն է պարտվում դատարանում, այո, լինում են, սա իրավական գործընթաց է, ի վերջո մենք էլ պարտադրված ենք դատարանի կողմից կայացած վճիռներով, մենք մեր տեսակետը կներկայացնենք, եթե գնա դատարան, իր տեսակետը կներկայացնի դատարանը, կորոշի, թե իրավական առումով ով է ճիշտ, ով ճիշտ չէ կամ ինչ որ որոշի։ Հաջորդիվ, սա մեր քաղաքականությունն է։ Եթե Տիկին Ղազարյանի կամ որևէ մեկ այլ անձի քաղաքական հայացքների հետ կապված ես կադրային քաղաքականություն որոշեի, այդ որոշումը 5 տարի չէի հետաձգի եւ կիրականացնեի 5 տարի առաջ, 4 տարի առաջ, 3 տարի առաջ, 2 տարի առաջ, 1 տարի առաջ եւ այլն եւ այլն։ Կխնդրեմ անիմաստ մանիպուլյացիաներ եւ իրականության աղավաղում չանել։ Սա պարզ գործընթաց է։ Հարց եմ ուղղում, իսկ ինչի՞ նախորդիվ ազատվածների մասին չեք բարձրաձայնում։ Նրանք մարդ չէին, այսինքն միայն Տիկին Ղազարյանն է, որ աշխատել է փորձագիտական կենտրոնում եւ երբևէ աշխատանքից ազատվել է։ Անհասկանալի է։ Տիկին Ավանեսյան, դուք հունվարին հաստիքացուցակ եք հաստատել այս կենտրոնին, որտեղ երկու փոխտնօրեն է սահմանված։ Հիմա դուք խոսում եք ռեֆորմների մասին, որոնք երբ մի քանի տարի է գնում են, բայց փաստ է, որ հունվարին սահմանված հաստիքացուցակով այս կենտրոնը ունեցել է երկու փոխտնօրեն։ Եվ ի՞նչն էր ինձ խանգարում դեկտեմբերին որոշել Տիկին Ղազարյանի քաղաքական հայացքներից ելնելով սահմանել այլ հաստիքացուցակ։ Ինչով էի ես կաշկանդված, եւ եթե դուք դրա հետ եք կապում, բացարձակ ձեր արգումենտը ուժ չունի։ Ես չեմ կապում, ինչպես արդեն տեղյակ եք, հեռացվածն եմ կապում։ Ես ոչ մի բան, ոչ մի բան կապում եմ, թե չի կապում, դա արդեն իր քննադատությունը։ Եթե լրացուցիչ լինի, Սուսաննա ջան, ես մանիպուլյացիայի մեղադրանքը լրագրողին ուղղված չէ։ Դուք հարց եք բարձրացնում, ես էլ ձեր հարցին ի պատասխան։ Հարցը ծագում է միայն այն պատճառով, որ չի հիմնավորվել, այսինքն մարդու համար, որը 30 տարի աշխատել է այս կենտրոնում, եւ նրա հետ աշխատած բոլոր ընկերությունները, որոնք որ գործ են ունեցել նրա հետ, համարում են, որ այս կենտրոնում նա բացառիկ պրոֆեսիոնալ է։ Դե թող հրավիրեն իրենց կենտրոն աշխատելու, ժողովուրդ ջան։ Ես փոխանցում եմ այն, ինչ ասել են։ Եվ քանի որ դուք էլ չեք հիմնավորել, դրա համար հարցը պարբերաբար ծագում է։ Ուրեմն ես հիմնավորեցի իմ պատասխանը, եթե ձեզ կամ ինչ-որ մեկին չի բավարարում, դա արդեն իրենց խնդիրն է։ Հայաստանի Հանրապետության մի գործատու դեղերի փորձագիտական կենտրոնն է, մի գործատու էլ այլ անձինք են, եւ կարող են ազատ հրավիրել իրենց մոտ աշխատանքի։ Ես պատասխանեցի ձեր հարցին։ Ավարտում եք, ես ձեր գնահատականների հետ համաձայն չեմ, ես հարցին պատասխանեցի։ Ցուցումը ձեր կողմից է հնչել, լրագրողն էլ հարցրեց, որ ձեր ցուցումը դուք չարձագանքեցիք։ Հասկանանք, ի վերջո նախարարի ցուցումով է ազատվել Տիկին Ղազարյանը, թե նախարարի ցուցումով չի ազատվել։ Նախարարը կադրային քաղաքականությունը իրականացնում է իր լիազորությունների շրջանակներում։ Ես ձեզ բերեցի մանրամասն հիմնավորումներ, հավելյալ ասելու բան չունեմ։ Դե դիմեք, կհասկանաք։ Գրավոր հարցումով։ Ուզում եք 13 անգամ կրկնեք, հարգելիս։ 14, 44, 64 չի կարելի։ Ես պատասխանեցի։